լրագիրը մը գրում Համանախագահները կարևոր են համարել քայլերը, որոնք ուղղված են խաղաղությանն ու առարկայական բանակցության բարենպաստ մթնոլորտին։ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը ապտակ է Ադրբեջանի նախագահին ու պաշտպանության նախարարին, որոնք վերջին շաբաթներին ուժգնացրել էին ռազմատենչ ռետորաբանությունը։ Միաժամանակ դատապարտելով հրահրիչ հայտարարությունները, համանախագահները փաստացի ազդարարում են, որ ճիշտ են դրան Հայաստանից հնչող կոշտ պատասխանները։ Ալիևի հերթական հայտարարությունները Երևանում հրահրեցին Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան կոշտ հերակաբանավեճ։ Այն հայ Հայաստանում դուր չեկավ շատ-շատերին, ովքեր նշում էին, թե չպետք է տրվել Ալիևի սադրանքին եւ նրա աչքի առաջ փնովել միմյանց։ Ասելու բան ունեք, ասեք միմյանց առանց Ալիևի, հուշում էին շատերը։ Արդյոք Սերժ Սարգսյանն ու Նիկոլ Փաշինյանը կարող էին լինել քաղաքականապես այն աստիճանի անհամարժեք, որ տրվեին Ալիևի սադրանքին կամ այսպես ասած հրահրվեին երեխայի նման։ Դժվար եմ պատկերացնում ավելի հակված լինելով կարծել, որ թե Սարգսյանը, թե խոսնակի միջոցով նրան արձագանքած Փաշինյանը տեսել են ոչ թե Ալիևին, այլ առավել լայն գործընթաց, որում Ալիևը կարող է լինել ընդամենը մի պտուտակ։ Ավելի լայն գործընթաց, երբ տեղի է ունենում հին աշխարհակարգի Կովկասի համար առանցքային տանդեմի փլուզում կամ հարաբերությունների ճգնաժամ։ Խոսքը ռուս-թուրքական տանդեմի մասին է։ Երբ Ռուսաստանն ու Թուրքիան այդ փուլում են եւ առավել եւս երբ Մոսկվան այդ փուլում հայտնվել է բավականին թույլ վիճակում եւ ստիպված է լռել, երբ Էրդողանը սպառնում է 25 միլիոն մահմեդականով քանդել Ռուսաստանը ներսից, Հայաստանից պահանջվում է չափազանց զգուշություն ու աչալրջություն դիմադրունակությունը բարձրացնելու համար։ Դժբախտաբար հետ խորհրդային մոտ 3 տասնամյակում Հայաստանը զարգացել է մի նեոկայսրական տրամաբանության ներքո, որի պարագայում Հայաստանի ինքնիշխան դիմադրունակության գեներացիայի արցում առավել արդյունավետ ձև է մնացել կայսերական հավակնության դեմ դիմակայության ներքին շրջանակը։ Հայաստանը ստիպված է խաղալ նրանով, ինչ կա ներկայում ձեռքի տակ, քանի դեռ ինստիտուցիոնալ և արժեմշակութային մակարդակում չեն ձևավորվել կայուն նոր գործիքներ։ Մինսկի խմբի համանախագահները մեծ հաշվով արձանագրում են, որ Հայաստանը ճիշտ է իր խաղում։ Այդ արձանագրմանը միանում է նաև Ռուսաստանը, որի համար Հայաստանի ինքնիշխան խաղն անընդունելի է, մյուս կողմից դարձել է կենսական անհրաժեշտություն Թուրքիայի դեմ իր խաղում։ Միջոցով է նաև Ռուսաստանը կարողանում Բաքվում պահել Մամեդյարովին, հատկապես Ադրբեջանի իշխանական վերնախավից նրա դեմ գրոհների պարագայում։ Համանախագահներն իրենց հայտարարությամբ փաստացի սատարել են Մամեդյարովին, այսինքն ԱՄՆ-ն ու Ֆրանսիան աջակցել են Ռուսաստանի այդ ջանքին, եթե այն ուղղված է ռեգիոնալ կայունության և խաղաղության պահպանմանը։ Ալիևն էլ դեմ չի լինի դրան, քանի որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ի հայտարարությունը, որ Արցախյան հարցը ունի ռազմական լուծում, նրա ձեռքին բարաթ է Թուրքիայի դեմ, որն Ալիևին մղում է ռազմական արկածախնդրության։ Առաջին ԵՄ-ը գրում է. Մնացականյան Մամեդյարով տեսահանդիպումից հետո, որ հունիսի 30-ին տեղի է ունեցել Միսկի խմբի համանախագահների մասնակցությամբ, համանախագահները տարածել են համատեղ հայտարարություն։ Այն խոշոր հաշվով նրանց բնորոշ հայտարարությունների ստանդարտի մեջ է, թեև շատ կարևոր է հերթական ամրագրումը, որը բավականին հստակ է Արցախյան հարցի ռազմական լուծում գոյություն չունի։ Հաշվի առնելով այն, որ ռազմական լուծման մասին խոսում է մեկ մարդ եւ այդ մեկ մարդը Իլհամ Ալիևն է, իհարկե իր շրջանակի մի քանի պաշտոնյաներով հանդերձ, համանախագահները փաստացի հայտարարությունն ուղում են Ալիևին, պատերազմով հարց լուծելու մասին նրա խոսակցությունը կտրված են իրականությունից, որովհետև Ալիևը դրանով չի կարող Արցախի հարց լուծել։ Այսինքն ասել կուզի, որ Ալիևը կստանա ընդամենը նոր հարց կամ հարցեր, ընդ որում այդ տողատակի տիրույթում է թերևս թավշյա հեղափոխությունից հետո նաև Հայաստանի պաշտպանության նախարարի շուրթերով Երևանից բարձրաձայնած պաշտպանական նոր ռազմավարությունը, եթե նոր պատերազմ, ապա նոր տարածքներ։ Մեծ հաշվով կամա թե ակամա Միսկի խմբի համանախագահները հենց դա են արձանագրելով, որ Արցախյան հարցը չունի ռազմական լուծում։ Այսինքն եթե ռազմական լուծման մասին խոսում է միայն մի կողմ, հայտարարելով, որ եթե դիվանագիտական ջանքերը չտան արդյունք ինքը հարցը կլուծի պատերազմով եւ ունի դրա հնարավորությունը, ապա ստացվում է, որ ռազմական լուծման բացառման մասին համանախագահների հայտարարությունը այլ բան չէ, քան այդ մարդուն ուղված զգուշացում, որ նա չի կարող այդպես լուծել որևէ հարց, հետեւաբար կստանա նոր հարցեր, որովհետեւ պատերազմը Ալիևի համար այսպես ասած վերջին փամփուշտ է, եւ եթե այն կրակվում է, ապա արդյունք իսկ համանախագահները զգուշացնում են հենց դա, ապա Ալիևին այլևս չի մնում փամփուշտ այսպես ասած պատիվը փրկելու համար։ Իսկ Ալիևի համար գլխավորը իհարկե հենց այդ հարցն է, ոչ թե Արցախի, որովհետեւ նա իհարկե ամենից լավ գիտի, որ հարցը չունի ռազմական լուծում։ Հակառակ դեպքում նա այդ լուծմանը գնացել էր վաղուց, իսկ ապրիլյան քարոռիա պատերազմին էլ կանգ չէր առել հաստատ։ Այդ իմաստով Արցախյան գործընթացում գլխավոր խնդիրը խոշոր հաշվով դարձել է Ալիևի պատիվը։ Այդ հարցի լուծումն է, որ պետք է գտնեն և փորձում են գտնել համանախագահները, մյուս կողմից Ալիևն էլ գործնականում ծանր ընտրության առաջ է կորցնել պատիվը նոր տարածքների կորստի հետ մեկտեղ, թե փրկել պատիվը արդեն իսկ կորցրածի հետ համակերպվելու գնով։ Ժամանակ թերթը գրում է. Բարգավաճ Հայաստան, հայեղափոխական դաշնակցություն եւ հայրենի կուսակցությունների այսպես կոչված համատեղ գործողությունների ծրագիրը հանգեց դատախազություն ինչ որ փաստաթուղթ ներկայացնելուն։ Մինչդեռ այդ կուսակցությունները ընդամենը 2 շաբաթ առաջ առանձին-առանձին խոսում էին կառավարության հրաժարականի անհրաժեշտության մասին։ Կառավարության հրաժարականի պահանջը օրակարգից անհետացել է։ Ժողովուրդ թերթը գրում է.
Հայաստանի Հանրապետության լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանի որոշմամբ մարզում մահվան դեպքերի նկատմամբ մշտական հսկողություն իրականացնելու նպատակով ստեղծվել է հանձնաժողով, մարզպետի որոշմամբ փոփոխվել է հանձնաժողովի կազմը։ Օրաթերթը տեղեկացել է, որ մարզի առողջապահական ընկերություններում արձանագրված հիվանդանոցային մահերի կլինիկական և ախտաբանաանատոմիական ախտորոշումների տարամիտման դեպքում հանձնաժողովը պետք է կազմակերպի քննարկումներ և ներկայացնի հաշվետվություն։ Լոռու մարզպետ Անդրեյ Ղուկասյանը ժողովրդի օրաթերթի հետ զրույցում անդրադառնալով այս հարցին ասել է. «Դա ստեղծված է եղել ուղղակի որոշումով կազմն է փոխվել, քանի որ նոր աշխատողներ են, դա պարտադիր հանձնաժողով է և բոլոր մարզերում կա գործում է»։ Մարզպետի խոսքով մահվան դեպքերի նկատմամբ հսկողություն իրականացնելու նպատակով ստեղծված հանձնաժողովը կապ չունի կորոնավիրուսի հետ։ Հարցին հանձնաժողովի կողմից հսկողությունն ի տեսքով է մարզպետն արձագանքեց, նշելով, որ չի կարող դրա մասին մանրամասն ասել, այնուամենայնիվ դարձյալ մարզպետից հետաքրքրվել են, արդյոք հանձնաժողովը ստեղծված է մահվան կասկածելի դեպքերն ուսումնասիրելու համար։ Թերթի հարցինի պատասխան Ղուկասյանն անկեղծացել է. «Դեպք չի եղել, որ ուսումնասիրենք, դրա համար չեմ կարող մանրամասն ասել, թե որ դեպքերում է պետք ուսումնասիրություն անցկացնել»։ Պարզում է, հանձնաժողովը կա ուսումնասիրության առարկան ևս, բայց ուսումնասիրող չկա։ Ժամանակ թերթը գրում է. Թեև իշխանությունը հայտարարում է, որ սահմանադրական դատարանի ճգնաժամն այլևս հաղթահարված է, սակայն սահմանադրական դատարանի դիրքերը ոչ մի կերպ լքել չցանկացողները որոշել են իշխանություններին ցույց տալ, թե որն է իրական ճգնաժամը։ ՍԴ-3 նշանակված աշխատակարգային նիստը չի կայացել, քանի որ քվորում չի ապահովվել։ Հրայր Թովմասյանն ու Արևիկ Պետրոսյանը գտնվում են արձակուրդում և չնայած նրանց բացակայությամբ էլ նիստը կարող էր կայանալ ՍԴ-6 դատավորների մասնակցությամբ, սակայն նրանցից մի քանիսը ևս բացակայել են։ Նիստին ներկայ են եղել միայն Արայիկ Թունյանը, Աշոտ Խաչատրյանը, Արման Դիլանյանը, ինչպես նաև առաջին անգամ Վահե Գրիգորյանը։ Թերթին հասած տեղեկություններով ՍԴ որոշ անդամներ որոշել են նման կերպ նիստերին չմասնակցելով տապալել ՍԴ աշխատանքը ու ցույց տալ, թե որն է իրական ճգնաժամը։ Հրայր Թովմասյանի ու Արևիկ Պետրոսյանի հրատապարծակուրտ մեկնելը ևս ճգնաժամ ստեղծելու պլանի մաս է։ Այս վիճակը թերևս կշարունակվի մինչև ՍԴ դատարանակազմության ավարտը։ Ժամանակ թերթը գրում է. Որն է մգեր Արմենիայի վերջին շրջանում հակաիշխանական պահվածքի պատճառը, վերջերս նա զրկվել է պետական վերջին լծակից, ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանը դաշնակահարապետական որջին վերջ տալու համար միավորել է մշակույթի և ջազի քոլեջները, որոնցից մեկում մգեր Արմենիան խորհրդի նախագահն էր։ Նա զրկվում է այստեղի իր լծակ բներից, այդ թվում կաբինետից, որն ըստ որոշ տեղեկությունների սարքել էր սանհանգույցի փոխարեն։ Հիմա է պարզ դառնում նրա վերջին ակտիվության պատճառը։ Ժամանակ թերթը գրում է. Մինչ վարչապետը խարեբար մատախիլի անում քրեական ենթամշակույթը, Աջափնյակի թաղապետարանում այդ երևույթը կարծես վերելք է ապրում։ Նախ մտնելով վարչական շենք, այցելուին դիմավորում է բազմաթիվ դաջվածքներով ճշտով ապրած ինչ-որ անձնավորություն, որը ճշտում է այցելության նպատակը։ Թաղապետարանում գործածվող շատ տերմիներ ևս վերափոխվել են ենթամշակութայինի, օրինակ այցելուների հերթերը կոչվում են գիլդիմ։ Վարչական շրջանի բնակիչները տարակուսած են նաև, թե ինչու է Նուբարաշենի բնակիչ թաղապետը երկու տեղակալ բերել Վարդենիսից, այն էլ Սերժի մնացոր նախկին երկարամյա բնակ կոմունալի պետ և նախկին փոխքաղաքապետ Գևորգ Բադեյանին ու Կարեն Մկրչյանին։ Ժողովուրդ թերթը գրում է. 2019 թվականի ապրիլին Ազատություն ռադիոկայանի Facebook-յան ասուլիսի ժամանակ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն անդրադարձել է ժպիտների քաղաք հիմնադրամի ղեկավար Աննա Հակոբյանի առաջարկին ծխախոտ արտադրող ընկերությունների կողմից սոցիալական առողջապահական որևէ ծրագիր ֆինանսավորելու վերաբերյալ և հայտարել, որ դա անթույլատրելի է համարում։ Ցանկացած առողջապահական հարց լուծող կազմակերպություն, լինի պետական թե մասնավոր, չպետք է համագործակցի որևէ ծխախոտային ընկերության հետ, թե ֆինանսական թե ոչ ֆինանսական առումով, նշել էր նա։ Այս հայտարարության ֆոնին հետաքրքիր էր արձանագրել, որ այս տարվա մարտի 26-ին Grand Holding ընկերությունը կորոնավիրուսի կանխարգելման ու հաղթահարման ուղված միջոցառումների աջակցության գանձապետական հաշվին է փոխանցել 100 միլիոն ՀՀ դրամ վարակի տարածումը կանխելու և բուժ աշխատողներին աջակցելու նպատակով։ Եվ հայտնի է, որ Grand Holding-ի կազմում է նաև Grand Tobacco ընկերությունը, որը զբաղվում է ծխախոտի արտադրությամբ և վաճառքով։ Եվ ահա ժողովրդորաթերթ հունիսի 24-ին գրավոր հարցում էր ուղարկել առողջապահության նախարարություն հասկանալու համար, ինչպես է նախարար Թորոսյանը համաձայնել այս պարագայում աջակցություն ստանալ ծխախոտային ընկերությունից, արդյոք այս դեպքը թույլատրելի է համարել։ Եվ ահա 3 հունիսի 29-ին նախարարությունից պարզաբանել են, թե ավակագրված դրամական միջոցները առողջապահության նախարարությանը վերաբաշխում են կառավարության որոշումների հիման վրա։ Ստացվում է, նախարար Թորոսյանն ամեն դեպքում իր վրայից փորձեց գցել պատասխանատվությունը, ինչից ստացվում է, որ ծխախոտային ընկերություններից պետք եղած ժամանակ օգնություն ստանալը ոչ թե անթույլատրելի է, այլ նաև խրախուսելի։ Համաձայնեք սկզբունքային տեսակետը։ Ժողովուրդ թերթը գրում է. Հունիսի 22-ին Լուսավոր Հայաստան կուսակցությունը գրությամբ դիմել էր Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողով վերականգնելու համար ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության 1 մանդատը։ Նա ներկայացրել է հիմնավորումներ այն մասին, որ Հայաստանի ընտրական օրենսգրքի պահանջն է խորհրդարանում 1-3-ից ոչ պակաս ընդդիմության առկայությունը, իսկ ազգային ժողովի կանոնակարգի վերլուծությունն ուղղակիորեն վկայում է այն մասին, որ ընդդիմադիր կարող է համարվել բացառապես 1 սուբյեկտ խմբակցությունը։ Ինչպես հայտնի է, 2019 թվականի սեպտեմբերի 6-ին Արման Բաբաջանյանը հայտնել էր Լուսավոր Հայաստան խմբակցությունից դուրս գալու
ստանալու եւ անկախ պատգամավոր դառնալու մասին։ Եվ ահա Էդմոն Մարուկյանն իր դիմումով պահանջում է այդ մեկ մանդատը վերադարձնել։ Երեք ժողովուրդ օրաթերթը մեկնաբանության համար դիմել է անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանին, հետաքրքրվելով թե ինչպես է վերաբերվում խմբակցության կողմից ներկայացված դիմումին։ Այն չափազանց խոցելի է, որովհետեւ դուրս գալով Լուսավոր Հայաստան խմբակցությունից ես չեմ անդամակցել, ասենք, իշխող խմբակցությանը, ինչ արդյունքում կարող էր խախտվել ուժերի հարաբերակցությունը։ Այնպես որ այդ առումով եւս Լուսավոր Հայաստանի դիմումը խիստ խնդրահարույց է, թող դիմեն ում ցանկանում են եւ որքան ցանկանում են, նշել է նա։ Թերթը հետաքրքրվել է, արդյոք պատրաստ է վերադարձնել իր մանդատը։ Ես մանդատից գրահրաժարվում այն նույն պահին, երբ կզգամ կամ կհամարեմ, որ տապալել եմ աշխատանքը կամ որ այլևս չեմ կարող ոչինչ փոխել, հիմա ես ամենևին այդպես չեմ կարծում։ Հրապարակ թերթը գրում է. Հիշում եք Լևոն Տեր-Պետրոսյանի պաշտոնավարման սկզնական շրջանում ամեն ինչ անում էին, որպեսզի փակեն ատոմակայանը, իսկ ատոմակայանը ոչ միայն էներգետիկ, այլև ֆիզիկական անվտանգության հարց է մեզ համար, ատոմակայանի առկայությունը զսպում է Թուրքիային։ Ադրբեջանին, որ լայնածավալ գործողությունների չգնան Հայաստանի նկատմամբ, հազար ու մի պատճառով, որովհետև եթե ատոմակայանին մի բան լինի, տարածաշրջանը դառնում է աղետի գոտի Չեռնոբիլ, որից իրենք էլ են տուժելու։ Այն օրերին ատոմակայանը փակվեց, հետագայում մերոնք հասկացան, որ անհնար է առանց ատոմակայանի, Ռուսաստանը նույնպես շահագրգիռ էր այդ հարցում, Հայաստանը պայմանագիր կնքեց Ռուսաստանի և Ռուսատոմի հետ վերջինիս վերանորոգման աշխատանքները ստանձնեց, վարկ տրամադրեցին, հիմա մերոնք հրաժարվել են ռուսական վարկից։ Տարածքային կառավարման նախարարն ասաց, մենք մեր ներքին ռեսուրսներով ենք դա ֆինանսավորելու, մի քանի օր հետո ֆինանսների նախարարն ԱԺՄ հայտարարեց, մենք միջազգային կառույցներից ենք ներգրավելու այդ միջոցները, ու դեռ ձենձուն չկա, ասաց էներգետիկ խնդիրներով փորձագետը։ Չեն ներգրավել միջոցները, պաշտոնական հայտարարություն չկա, ընդ որում անգամ եթե հիպոթետիկ պատկերացնենք, որ գումարը գտնվել է վերանորոգման աշխատանքները, կարող է կատարել միայն Ռուսաստանը, գեներատորը Ռուսաստանն է։ Նիկոլը գնաց վարկի մերժմանը, որպեսզի եւս մեկ շտրիխով Հայաստանը, ինչպես Ախուրյանի կամրջի կառուցման եւ ռուսական հեռուստաընկերությունների դեպքում, դուրս գա ռուսական ազդեցության դաշտից։ Ինչ է սպասվում, ինչ որ մի փուլում ատոմակայանը կկանգնի փակման վտանգի առջև, իսկ այն արտադրում է մեր երկրի հոսանքի 40%-ը, ու մենք կրկին կհայտնվենք հովարային անջատումների երայում։